Anladım yani es paymanlarım KKPT introsunları açmayasın kılınıyor ama zaten ortak tapancık. Ve gidelim işte. Mek mer masal yeter. Mek pahalen azat tapancık. Bütünü partladı. Mek giden bu azat makulelav mek hahtemi. Mek elin kaskanı, bir yankı elin kaskanı. Ama yiyen kartın kamaz kamaz genem onun yeri kaskanı. Mek bu zaten anajavallar en kokun. Çünkü mantanların en kokun. Yiyen kiyanç çen havatun. Sen skucapi matmalort hayrans mod. Եթե դու հազոր ես պատկերացնում եք սա վարչական բան ուժերի յանց մոտ է, բայց ինքը վախացած է, եթե դու մաքուր ես, դու եթե դու արած դրած ես, եթե քեզի իշնադնեցին հարգում է, ընդունում է, ինչու ես վախենում, ինչ կա վախենալու, այսօր միա ինչ արդու դա էլ եք ու դեմ իշնազնից, քեզ վախեցել, գեներալ ես, դեպուտատ ես, պատգամավոր ես, չէ, ինչ կա դրա մեջ, արած դրած ես, կռված ես, ինչու ես վախեցել, ես է իմ հարցը, վեր արդարընտրություն անենք, դենակով կանցնենք, թո ժողովուրդը ընտրի, ժողովուրդն անդրողը մեկ է վերջում, ես է, իսկ իրանք ընտրաշավներին, օրինակ Չարենց թաղամասում Կարեն Գրիգորյանը հայտարարել, որ ես բակով մեքենա եմ քշում. Եթե ինչ անշանակում, ինչ էլ նսեմ ասման մի ձև էլի մարդում, ինչ ասենք եշմանեցին այդքան անհասար, դեռ հասար չեմ ասվում, եթե իտենց պարտայցություն էր, դրա մեջ չկա, այսքան եշմարցեցիներից մեկն եք, ավել լավ չի, հա, բայց ասենք ընդհանրապես ինչի մասն է խոսքը, սա աշխարհը գիտի, միլիոնները ձերն ա, ամենաթանկ ավտոները ձերն ա, բայց կարելի է մարդկանց տենց նսեմ ասնել, ես համարում եմ դի նսեմ ասնում, ասենք մի 500 մետր հեռու էլ 2 միլիոնանոց իր տունն ա, դա Չարենց թաղամասի ինչ ես ուզում ասես, Չարենց թաղամասի վիճակը մեր նայի, ասես 10 տարվա քաղաքապետ ես, հլի մի հատ ես ինչ ա կատարում բոլոր բակերում, ոչ միայն Չարենց թաղամասում, Զվարթնոցում, Արամանուկյանում, Անդրանիկում, Տերյան փողոցում, Զվարթնոցի գյուղը, որ մենք էլ ենք ասում, մարդ գյուղը չգիտի, մենք գյուղապետ տա մերը իրանցը թե քաղաքապետ, ընդհանրապես մարդ չի մտնում այնտեղ, այս է հարցերը, մենք լիքը սոցիալական խնդիրներ ունենք, որ պիտի լուծվի, ինչ է խոստանում եշմիածինցիներին, եշմիածինցիներին ես խոստանում ազատագրում ամենագլխավոր բանն է եշմիածին, ազատագրենք մանվելիզմից եշմիածինը, նրանից հետո արդեն կամաս կամաս մենք, ես ճիշտ եմ, մեկ տարվա մեջ բոլոր բակերը, բոլոր փողոցները զգալի են տարբերությունը, դա ես 100% գիտեմ, որովհետև իմ հետ մեծ ուժ կա, իմ հետ բոլոր եշմիածինն է, իմ հետ սահայությունն է, այսօր մեզ ոչ մեկին ձեր չի տալի, մենք օրինակ ուզում ենք տուրիստական քաղաք սարքենք, ինչու՞ չէ, ասենք եշմիածին եկեղեցիներից չոք տվի, ինչու՞ չէ, գալիս է տուրիստը, ինչ անում, մամը վառում, գնում Երևան, ընդե հաց ուտում, ընդե ջուկ խմում, ընդե ապրում, այսօր ոչ հյուրանոց ունենք, ոչ կինոյի շենք ունենք, ոչ մշակույթը կիսատ, ասենք հա կարանք խմբակներ, որ ասենք պարապում են, բայց ով է տեսել եշմիածնում թատրոն կա, չգիտեմ քաղաքից, չգիտեմ եսին որտեղից, տենց հասկացողություն չկա, մեռած են մեր քաղաքում, էլի նույնը սպորտը, սպորտն էլ տենց վիճակի չի, հա ճիշտ է, կան պարապում են, բան են անում, բայց դա էլ չի, այդ ռեզուլտատը մենք ինչ ունենք այսօր, նա տեշնանեցի ունենք, Միրանը, այն էլ Ռուսաստանից եկավ, ասենք եշմիածնում ապրել, այդ ինչ էլ է, ձեր կոչը, ձեր խոսքը եշմիածինցիներին սեպտեմբերի 18-ից առաջ։ Ես սեպտեմբերի 18-ից առաջ կոչ եմ անում իմ եշմիածինցիներին, եշմիածինցիներ ջան, ձեր ցավը տանեմ, ախպերներ ջան, քույրեր ջան, մայրեր ջան, կայնենք, պրծնենք, եշմիածինը սարքելու ենք, միջև զարմանալու եք բոլորը, ոչ միայն եշմիածինցինը զարմանում, ամբողջ աշխարհը, որտեղ սա մեր հոգևոր կենտրոնն է, որտեղ հոգի կա, որտեղ հոգևոր կենտրոնն է, այնտեղ արդեն դրա շուրջ կարելի է առաջնահերթ մտածել, ապրել, արարել, որտեղ մեր հոգևոր կենտրոնը այսօր ոնց ասեմ, որ հասկանաք, շատ ցածր վիճակում է իր կենսամակարդակով, որ ասենք գիտեք ինչ կա, մարդու այսօրվա քաղաքապետարանի քաղաքապետի քաղաքապետարան չեմ ուզում ասեմ, որտեղ ընդել նորմալ մարդիկ կան, աշխատում են, հասկանում են, որտեղ հիմա բաներ են անում, որ ասենք ես իրանք գալու են, բան անեն,
բոլորին հեռացնեն, եթե քաղաքապետանի մարդկանց են դիտել դրան, այնպես հասկացողություն չկա։ Մենք մեր հոգևոր կենտրոնը պետք է ազատագրենք մոբիլիզմից։ Դա թերևս նաև ձեր կարգախոսն է նախընտրական։ Այո, այո, դա է։ Այո, հիմա ես գիտես ինչ կա, կարամ ասեմ, մարդը 30-40 տարի կարող է երշնակում, բայց երշնակումից ինչ չի։ Ես ճիշտ եմ խոսակցականի վրա բաներ ունեմ շփկելու։ Կարաս 6 ամիս, մի տարի պարապես ասեմ քո խոսակցականի, բայց դու հոգուս ուրի վրա չես գետի, արումնով դրած այդ երշնակնեցու արումը։ Ինչ է, նախանց, չկան, ոչ մեկին չի ծանում, մանավանդ իրա մոդիկներին, իրա գողիններին, ինքը գիտի, ինքը բոլորը պետք է ծառայեն իրան, ինքը ֆյոդալ է, դեռ չի լինում, անցել են այդ դարերը, ինչի մասին է, ես դրա համար էլ հելել եմ, որ իմ երշնակնեցին ազատագրվի, հետո մնացած հարցերը մենք կլուծենք, ինչի մասին է խոսքը, մենք մեր ազգովի, մեր երշնակնեցիքով կլուծենք բոլոր սոցիալական հարցերը, չգիտեմ, լիքը հարցեր ունենք մենք։ Եղավ, շնորհակալություն, ձեզ մոտ համար։